Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի և Անժելա Թովմասյան յութուբյան էջերով։ Մենք արտակարգ եթեր է, արտահերթ արտակարգ եթեր է սա, ոչ պլանավորած, ոչ ծրագրած, տեսանք, թե երեկ ինչ էր տեղի ունենում, դրա համար հարկ համարեցինք պարոն Նահապետյանի հետ միասին դուրս գալ ուղիղ եթեր։ Բարև ձեզ, պարոն Նահապետյան։ Ինչևէ, մենք ապրում ենք շատ ծանր ժամանակաշրջան, ժամանակահատված։ Հայաստանի Հանրապետությունում մնացել է միակ ազգային կառույցը, Հայ Առաքելական եկեղեցին։ Թշնամին հարձակվել է այդ կառույցի վրա, և ներքին թշնամին, և արտաքին թշնամին։ Չենք մոռանում, հիշում ենք, որ թուրքական հեղափոխությունից հետո առաջին իսկ թիրախում եղել է Հայ Առաքելական եկեղեցին։ Այնուհետև այլ խնդիրներ էր դրված այսօրվա իշխանության առջև։ Արցախը հիմնահատակ ավիրել և տալ թշնամուն, Սյունիքի տարածքները, Գեղարքունիքից տարածքներ, Տավուշից տարածքներ և առջևում նոր տարածքներ հանձնելու պլանն է գործում։ Հիմա Մեղրին, Սյունիքը հանձնելու ժամանակաշրջանն է, բայց թշնամին շտապում է, երևի կասկած և վախ ունի, որ այսօրվա իշխանությանը, փողոցից եկած իշխանությանը կարող են հեռացնել, շտապում է վերցնել Հայաստանը ամբողջությամբ։ Ես երկու օր առաջ ազգային ժողովում խոսեցի դրա մասին, բայց այդ առաջին անգամ չէր, բազմիցս եմ ասել, մենք այն ինչ որ տեղի է ունենում, եթե սա չկասեցվի, ես ձեզ վստահեցնում եմ, որ մենք երանի ենք տալու այս օրերին, եթե իհարկե ողջ լինենք կամ գերեվարված չլինենք, մենք երանությամբ ենք հիշելու այս օրերը, որտեվ նորից եմ կրկնում, թիրախը Հայ Առաքելական եկեղեցին է և ամբողջապես Հայաստանի Հանրապետությունը։ Երբ թշնամին ավելի ակտիվացավ և իրենց հայացքը ուղղեցին Հայ Առաքելական եկեղեցու կողմ, երբ որ Հոգևոր խորհուրդը Ժնևում հավաքվել էր վեհափառի մասնակցությամբ և հայտարարությամբ ամփոփվեց այդ ժողովը, որ ուղղված էր միջազգային մի շարք կազմակերպությունների, մի շարք երկրների ղեկավարների, առաջնորդների, որ Արցախի թեման փակված չի, մեկ, որ մենք ունենք գերիներ, երկու, և ցեղասպանության թեման չի կարող փակված լինել։ Հիմա մենք անտարբեր իհարկե նստած ենք, մեզ թվում է, որ արտառոց ոչ մի բան տեղի չի ունենում, այս կաթողիկոսին կհանեն, ինչ որ մեկ այլ կաթողիկոս կբերեն, դա բացարձակ կապ չունի մեր կյանքի հետ, մենք շարունակելու ենք այսպես Արցախը մնացած տարածքները հանձնելուց հետո խաղաղ ապրել։ Ես իր համար վատ նորություն ունեմ, խաղաղ ոչ մեկ մեզ թույլ չի տալու ապրել, եթե ընդհանրապես թույլ տան ապրել, սա արդեն նվեր կլինի, իսկ խաղաղ հաստատ մեզ թույլ չեն տալու ապրել։ Մենք շարունակում ենք չգիտակցել, հատկապես այսօր թշվառ վիճակում է գտնվում ընդդիմությունը, որովհետև ես իմ շփումներից ելնելով հասկացել եմ, որ իրենց մոտ էլ այն գիտակցումը չկա, որ մենք կանգնած ենք մեծ ողբերգության առջև և մեծ կորստի առջև, եթե այդ գիտակցումը լիներ, ես կարծեմ, ազգանվեր մարդկանց խումբ կլիներ կամ կազմակերպություններ, որ հաստատ իրենց այլ կերպ կպահեն։ Հակառակ դեպքում, եթե այդ գիտակցումը կա և այսպիսի պահվածք է, դա արդեն բացարձակ աբսուրդ է։ Ինչևէ, հարձակումները շարունակվում են, մենք պատմությունից գիտենք, որ Հուդաները այնքան շատ չեն եղել, Հուդան մեկն էր, բայց մեկ էլ մի առավոտ զարթնում ենք և տեսնում ենք, պիղծ լրատվամիջոցներով տարածվում է այն, որ միանգամից հայտնվել են 9-10 Հուդա։ Ոչ ավել, ոչ պակաս, սրանց պահանջը սրանք են, դուք մեծ հաշվով սրանք եք, որ պահանջը իբրև թե սկզբում պայմանավորված է եղել Արշակ Սրբազանով, այնուհետև արդեն շատ ավելի խիստ իրենք պահանջում են, որ կաթողիկոսը հեռանա։ Հիմա այդ պատկերը դրեք, սա մենք շատ պատկերների ենք բախվել, չգիտեմ, սրանով ոչ մեկի չենք կարող զարմացնել, բայց այն, որ սրբազանները այսպիսի ողորմելի և թշվառ վիճակում գլուխները կախ Արցախը Ադրբեջան համարող մարդու հետ կհայտնվեն մի սեղանի շուրջ, ինձ շատ հետաքրքիր է, թե ինչ էր իրենց քննարկման առարկան, մի անձ իր կեղտոտ ձեռքերով, կեղտոտ կոշիկներով քաղաքական, այսպես որպես քաղաքական գործիչ, չգիտեմ ինչ որ ուժի ներկայացուցիչ, բան մտել է մեկ այլ կառույց եւ ուզում է ապականել եւ պղծել որևէ մեկը, որ իրան այդ իրավունքը չի տվել, ինքը չունի այդ ապշելու բան է, որ այս խայտառակությունները, թիվ 1 խայտառակություն, հատ նայեք սրա դեմքին, սա թիվ 1 խայտառակությունն է, որ հայտնի էր, մամուլում բազմիցս գրվեց, որ սա Քյարամյանի, որը քննչական կոմիտեի ղեկավարն էր, հայրն էր, ավելին, ոչ միայն մեկ, ոչ միայն սա, այլ մի քանի երեխա ունի։ Եւ այս մարդը խոսում է բարոյականությունից, քիչ առաջ էլ խոսել է, դու ինչքան պիղծ սրիկա պիտի լինես, էլի, խոսում է բարոյականությունից։ Ինչ ա տեղի ունենում ձեզ հետ։ Ես խոսում եմ, այդ ցույց եմ տալիս։ Այս մարդը խոսում է բարոյականությունից, ինքը լինելով պիղծ, ապականված եւ այն ինչի մասին որ խոսում է, ուղղակի չգիտեմ, անամոթության գագաթն ու վերջը, էլի, այս անամոթության։ Երբ որ ամբողջ երկիրը գիտի։ Հաջորդը, ընդհանուր պատկերը թողեք։ Հաջորդը, որ խոսում էինք, հերթով պիտի անցնեմ։ Կճոյան, նույն ինքը անբարոյականության գագաթը, մամուլում, ես ասեմ 1, դուք ասեք 10, 100, 1000 հրապարակում այս մարդու ապօրինությունների, այլանդակությունների եւ պղծությունների, Բենթլիների մասին։ Այս երևույթը, որ այստեղ նստած է Նիկոլ Փաշինյան անունով, հեռու գնալ պետք չի։ Եթե հանկարծ փորձի ինչ որ անհարմար շարժումներ անել այս նույն Կճոյանը, միայն կարելի է հեռարձակել Նիկոլի աղմկոտ, իմիջիալս դրեք, հետո վերջում դա կցուցադրենք։ Նիկոլի աղմկոտ բանը, ճիչեն կանանցի ճղղոցը, որ գոռում է Բենթլի, Կճոյան, չգիտեմ ինչ։ Ազգային խայտառակություն, եթե այս երրորդ անձը, Արցախի թեմի առաջնորդը, պատկերացնում եք, դուք ինչքան ողորմելի պիտի լինեք, ես թիվ չկա, թե պարոն Նահապետյան, ես վստահ եմ նաև ձեզ, թե երեկ ինչքան քանի արցախցի է ինձ զանգահարել։ Ուղղակի այսպես, գիտեք ոնց է, ոնց որ էս ինչ բան է, էլի, էս մարդկանց ոնց որ դանակով հարված է գցել են, այրել են իրենց տները ու չեն հանգստանում, գիտեք, գալիս են մի հատ էլ են դանակով այսպես արցախցիությանը հարվածում, գալիս են մի հատ էլ են ասում գնացեք հարվածեք, մի հատ է թիկունքից դանակով խփեք, մի հատ է կողքից դանակով խփեք։ Դուք գոնե հասկացաք, դուք գոնե հասկացաք, որ դուք ինչքան փոքրոգի թշվառ ողորմելի եք դուք։ Եթե ձեր վրա կոմպրոմատներ կա, ինչ կա, որ դուք երեկ քանի հարված խփեցիք ցանկացած արցախցու, քանի անգամ եք է հարվածել երեկ, այս ձեր էս ներկայությամբ նստած եք հենց մեկի առջև, ով որ ասեց Արցախը Ադրբեջան է, այսինքն դուք պղծեցիք բոլոր գերեզմանները, այն 385 եկեղեցիներն ու վանքերն ու մատուռները, որ հանձնել է, 1000 այդ սրբագույն մասունքները, որ հանձնվել է, մեր սրբագույն հողը, որ հանձնվել է, ինչի շուրջ էի գնացել քննարկման։ Երեկ ճիշտ էր Սաթիկը գրել, ոնց էր համը Արցախի։ Կերար, որ ասում ոնց էր համը իմ ձագի հիմա, ոնց էր համը Արցախի, այն կուլ տվեցիք, հա, գնացիք ու վերջին անգամ կուլ տվեցիք, ու ձեզ թվում է մարսելու եք, ասենք ձեր վրա ինչ որ մի կոմպրոմատ կա, չգիտեմ ինչ կա, այդ լավագույն դեպքում ես ճիշտն ասած ասում էի գնացեք ինքնա խարազանվեք, չգիտեմ ինչ արեք, բայց լավ բան առաջարկեց պարոն Նահապետյանն, ասեց գնա հրաժարական տուր, ոչ քեզ պղծի, ոչ Արցախը հերթական անգամ պղծի, ոչ է դանակով սենց հարվածի ես խեղճ ու կրակ արցախցին, որ տնավեր, տնաքանդ հայրենիքի կորստով եկել նստել է։ Սա դուք չմարսելու բան է, ոնց կարող եք դուք գնալ այդ պղծության ու մտածեք, որ դրանից հետո պիտի ապրեք, դրանից հետո ինչ որ բան ունենաք, քանի գրոշ արժեք դուր, քանի գրոշ արժեր ձեր կյանքը։ Ես ճիշտն ասած զարմացած եմ, այստեղ նստած Սրբազանի թվում էր, թե վիրահայոց ինչ որ էլի խայտառակ հրապարակումներ, կյանքի հետ կապված, չգիտեմ, հազարումի բաներ։ Այս պիղծ մարդկանց, ինչ ասեմ, բոտեքսով շրջագայող, բոտեքս արած Սրբազան էլ ունենք, էլ Աբրահամ Սրբազանի մասին ինչ ասեմ, առավոտը մի բան է ասում, ցերեկը մի բան է ասում ու իրենց այս Բրուտոսի մասին ու Հուդաների մասին էլ այդ չխոսենք։ Սա է մեր իրականությունը, ոնց որ գիտեք, կանխատեսեինք։ Ես չգիտեմ, ձեր եթերում խոսեցինք, պարոն Նահապետյան, թե այլտեղ, որ պատահական չէր, հիմա դուք հասկանում եք, այս ամբողջ շղթան։ Նախ մի հատ ֆիլմ է ստեղծում եւ այդ ֆիլմը սկսում է միանգամից եվրոպական փառատոներում մրցանակներ։ Ինչ էր այդ ֆիլմի անունը, որ այն հայ տղան է խաղում է դրա մեջ, Գլոբուսում ինչ որ բան է շահում, ինչ էր այդ վերջին ֆիլմը, որ հայ դերասանն է խաղում, հա? Անորա, որտեղ մի հատ բան հոգևորական բան են ինչպես ներկայացնում։ Ինչ է, մեկ էլ հանկարծ, չգիտեք ինչի հիշում են 2-3 տարի առաջ ինչ որ բան է ասել Միքայել Սրբազանը։ Կալանավորում են Միքայել Սրբազանին, ամենահոգևոր, ամենաազնվագույն սրբազաններին։ Դրանից հետո ձերբակալում են, կալանավորում են Բագրատ Սրբազանին, ինչ որ սուտ, կեղծ ինչ որ բաների։ Հետո կալանավորում են, ձերբակալում են Արագածոտնի Մկրտիչ Սրբազանին են ձերբակալում։ Այսինքն ամենահոգևոր բան սրբազաններին ձերբակալում են, այս մարդկանց վրա արդեն կոմպրոմատներով աշխատում են եւ որոշում են թիրախավորված հարձակվել։ Ես պիտի խնդրեմ, որ ոչ մեկ չասի կաթողիկոսի վրա, հայ առաքելական եկեղեցու վրա։ Նախ ով ես դու, որ դու հայտարարում ես, որ պիտի փոփոխություններ, ռեֆորմներ, չգիտեմ ինչեր, պարզ է, չէ, որ մարդը եկել է հայկական եւ հայաստանյան սրբության սրբոց ամեն ինչը պղծում է։ Դուք կարծում եք, որ հայ առաքելական եկեղեցու համար ինչ որ մի հատ տեղ են թողնելու, հա, որ մնա ասենց իրա որպես պատմականորեն մեծագույն դեր ունեցող կառույց մեր իրականության մեջ։ Նախ իհարկե մեծ կասկած է, թե Հայաստանի Հանրապետությունը մնալու եւ այդ հանրապետությունում ինչ տեղ դեր, եթե անգամ մնա էլ, պարզ չի, որ այս ամեն ինչը գնալու է նրան, որ ավիրելու են։ Դուք կարծում եք, այս սրբազանները չեն հասկանում, որ ինչի է, ինչ ավերածության է վերածվելու հայ առաքելական եկեղեցին։ Ուղղակի ամուր իր տեղում է մեր վեհափառը եւ վեհափառը ունի մեծագույն դեր հոգեվորի տարածման, միայն իր ժամանակաշրջանում այն 380 քանի եկեղեցի մատուռ հանձնել է վանք, այ հենց այդքան կառուցել է, շենացրել է, շենացում ու կառուցում է տեղի ունեցել կաթողիկոսի վեհափառ հոր ժամանակաշրջանում։ Հիմա ինչն են իրենք պատրվակ բնում, նախ սրանց բոլորից ըստ մամուլի բոլորը պիղծ են իրենց կյանքով, իրենց կենսագրությամբ, իրենց այլ եւ այլ բարք ու վարքով մեկ։ Իբրև թե թիրախավորել են Արշակ Սրբազանին, շատ լավ հասկանալով, որ վեհափառի շատ ամուր է կանգնած եւ վեհափառի կողքին է եւ ծռմռվող չի, ինչպես իրենք չեն գնա կուզեկուզ ողորմելի վիճակում կանգնել Արցախ-Ադրբեջան հռչակող սրիկայի կողքը, նույն սենյակում չեն հայտնվի։ Եւ դրա համար թիրախավորել էին Արշակ Սրբազանին։ Ուրեմն ինչ որ ձայնագրություն է հրապարակվում, դեռ այդ ձայնագրության իսկությունը մեծ կասկածի բան է տալիս։ Ինքը Արշակ Սրբազանն ասում է, որ սա թող անցնի փորձաքննություն, բնականաբար փորձաքննություն պիտի անցնի անկախ փորձագետների ձեռքը, ոչ թե այն քննչականի, ի դեպ Արշակ Սրբազանի փաստաբանն է խոսեց դրա մասին։ Դի խնդրեմ արդեն պարոն Նահապետյան այս ամեն ինչը բացի։ Անցնում է նույն քննչականով եւ քննչականը խախտելով օրենքի բոլոր բաները, որ պիտի ներկայացներ այս կողմին եւ այն կողմին, դրա մասին ոչ մի խոսակցություն չկա, չգիտեք ինչու։ Այս դավաճան սրիկա թշվառ սրբազանները հավաքվում են, տակից արդեն հուդայական մի հատ խումբ են ստեղծում, դե պարզ է, նորից եմ կրկնում, իրենց վրա կոմպրոմատներ կա, բաներ կա, եւ այս թշվառները փոխանակ դրանից չվախենան գնան առաջ, գնում են հուդայի ճանապարհով։ Եվ դա հիմք ընդունելով, քննչական կոմիտե այդ բանը հիմք ընդունելով, ասում են, որ դա իրական է։ Նախ այստեղ օրենքի խախտում է եղել եւ հաջորդը, եթե դուք ասում եք, որ մենք հիմնվում ենք քննչական կոմիտեի այդ նյութերի վրա, չէ՞, պարոն Նահապետյան, հարց կարող եմ հնչեցնել։ Այս թշվառ բոտեքս, հատկապես բոտեքսախառը, չգիտեմ, ցանկացած բան մասնագետի որ ցույց տաք, տեսեք, սրբազանը բոտեքսների մեջ ամեն ինչ կարելի է պատկերացնել, բայց այս արդեն այն որ ասում է վերջի վերջն է, էլի։ Այդ նույն քննչականը որոշել է, որ Միքայել Սրբազանը հանցագործ է, Բագրատ Սրբազանը հանցագործ է, Մկրտիչ Սրբազանը հանցագործ է։ Հիմա դուք բոլորդ ընդվզում եք, ես եմ տեսել, չէ՞, քննչականի մոտ, դատարանի մոտ, դատարաններում դուք բոլորդ գալիս եք եւ դրա դեմ խոսում եք, որ սա ինչ է, ինչ ապօրինություն է, ինչ է կա։ Այսինքն դուք այն մյուս սրբազանների պարագայում չեք հավատում, չեք վստահում Նիկոլի քննչականին, բայց այստեղ որ ձեր վզին դրած է ինչ որ կոմպրոմատներ, դուք հավատում եք Արշակ Սրբազանի հետ կապված այս կոմպրոմատներին, այս բաներին, այս նյութերին դուք չգիտեք ինչի հավատում եք, առանց սպասելու անկախ փորձագետների ինչ որ բան, արդեն հռչակում են, որ դա վերջնական վերդիկտ է, վերջ։ Այդպես է եւ մենք առաջնորդվում ենք դրանով։ Ինչևէ, մենք ունենք այս բան, երեկ այսօր տեղի է ունենում հիմա, այս պահին միաբանների ժողով է տեղի ունենում։ Գերագույն հոգևոր խորհրդի նիստն է։ Այո, նիստը։ Այս դավաճանները չկան այնտեղ, փախած բան վիճակում են։ Երևի իրանց նոր պապան սատանիստական ուժերի կրողը ասում է՝ հանգիստ նստեք, հանգիստ նստեք։ Մենք հələ մեծ գործ ունենք անելու, որտեղ ոչ մեկ չասի հետո այն որ քաղաքական այդ պիղծ տականքները, որ գնացին այս հրեշի հետ ճանապարհ անցան 18 թվին, իրանց այն հայտնի կենդանու տեղ դրած իբր չէին հասկանում, որ այս մարդը եկել է ավիրելու երկիր եւ Արցախը հանձնելու։ Հիմա որևէ մեկը այստեղ վերընկած հանկարծ հետո չասի, որ մենք չգիտեինք, որ այս ամեն ինչը նրա համար էր, որ բոլոր եկեղեցիների տակ ռումբ դնենք, մենք չգիտեինք, որ այս ամենը նրա համար էր, որ մայր տաճարը պայթեցնենք, մենք չգիտեինք, որ սա նրա համար է, որ ընդհանրապես հայ առաքելական եկեղեցին իր բառի բոլոր իմաստներով մոխրացնենք եւ չեզոքացնենք։ Տեսեք, դուք հետո ասելու եք, ես կասկած չունեմ, որ հետո գալու է ժամանակ եւ ասելու են՝ մենք չէինք պատկերացնում, որ այդպիսի բան կարող է լինել։ Դուք արդեն պիտի ամեն ինչ պատկերացնեք, դուք այնքան պիղծ եք, դուք հուդաների խումբ եք, հուդաների մի խումբ, եւ գիտեք ինչն է բան, պարոն Նահապետյան, որ հիմա այս իրենց բոլոր թեմերում, այս թեմերի ղեկավարներ են, չէ՞։ Դուք գիտեք ինչքան հավատավոր, ինչքան հավատավոր եւ նվիրյալ քահանաներ ունեք։ Դուք երեք հայտարարություններին հետ։ Ես կարող եմ սենց հերթով տալ, որ իրենց նվիրվածությունն ու բանը քահանաներից 3 հոգու կարողացան փոկել։ Այո, ես ասել էի, դրել եք Միքայել Սրբազանի խոսքն Տելեգրամում եւ Արփի։ Այդ վիդեո տարբերակը եւ տեղադրեք, մենք ընթացքում դա էլ հիմա բան արեք, տեղադրենք եւ դա էլ կցուցադրենք եւ Տեր Ասողիկի եւ մյուսների խոսքերը, Հայր Ասողիկի խոսքը եւ մյուսներին հետո ընթացքում հիմա դա բան արեք, որ հետո տեսնենք Արփի։ Հասկացար ինչի մասն է խոսքը։ Որտեղ որ առանձին Միքայել Սրբազանն ասում է, որևէ մեկը իրավունք չունի կաթողիկոսին, դրա մասին է խոսքը։ Եվ առհասարակ նույն բանը հիմա ասում են իրական հոգևոր, իրական հոգևորականները եւ ընդհանրապես հավատացյալ մարդիկ։ Խնդրեմ, պարոն Նահապետյան։ Նախ գնահատենք, որ այն ինչ որ եկեղեցու շուրջ եւ վեհափառ հայրապետի դեմ հիմա ընթանում է ինչ-որ պրոցես, այդ պրոցեսը Փաշինյան Նիկոլի նախաձեռնությունը չի։ Մենք իրական պատվիրատուին պիտի հասկանանք ովքեր են եւ վտանգի չափը ըստ այդմ։ Նիկոլը գործիք է, օգտագործելով ապօրինությունների կեղծիքի ստի վրա հիմնված իր իրեն տրված եւ իրապահ համակարգը իրեն հլունազանդ ծառայող գործիքը ինքը անում է գործ։ Իսկ ում գործն է անում։ Բազմիցս ասել ենք մեկ անգամ եւս վեհափառ հայրապետի դեմ այս ամեն ինչը սկսեց Շվեյցարիայի Բեռն քաղաքում հայտնի ելույթից հետո։ Բայց մինչ այդ մի երկու հետաքրքիր փաստի մասին ասեմ։ Ուրեմն գիտեք, որ 2023 թվականի սեպտեմբեր 19-ից 23, 24, 25 Արցախում մեր քույրերն ու եղբայրները ստիպված լքեցին իրենց բնօրրանը, իրենց հայրենիքը։ Սա 22 թիվ, 23 թիվ, սեպտեմբեր ամիս, սեպտեմբերի վերջը։ Հիմա պատկերացրեք, գալիս են այստեղ տնավեր, դիակներ չկան, այն հայտնի զորամասի մոտ պայթյուն, կորուստներ, ողբ, ցավ, այսինքն այնտեղից դուրս եկածների եւ մեզ այդտեղ ապրողների հոգեվիճակը, որը ոչ մեկ օրվա, ոչ մեկ շաբաթվա, ոչ մեկ ամսվա մենք այդ շոկից չենք կարողանում դուրս գալ։ Մարդիկ իրենց տները, իրենց առանձնատները ցեղասպանության մի բան է, իրենց տները տրամադրում էին, այսինքն բոլորս այդ գործի մեջ ենք։ Հիմա ինչ գործի մեջ է, ընդամենը մի ամիս հետո Փաշինյանը, հոկտեմբերին, 23 թիվ հոկտեմբեր։ Հիմա կարծում եմ, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 23-ին ընդունել է Սուրբ Աթոռի առաքելական նվիրակ գերաշնորհ արքեպիսկոպոս Ժոզե Ավելինո Բետանկուրին, ով ավարտում է դիվանագիտական առաքելությունը մեր երկրում։ Հայաստանի եւ Սուրբ Աթոռի միջև կապերի ամրապնդման նպաստելու համար արքեպիսկոպոս Բետանկուրը վարչապետ Փաշինյանին է հանձնել Հռոմի Ֆրանցիսկոս Պապի կողմից շնորհված Սուրբ Աթոռի բարձրագույն պարգևներից Պիոս 9-րդ Պապի ասպետական մեծ խաչ շքանշանը։ Սա Արցախի կորուստի ավերի ֆոնի վրա, մեկ ամիս հետո։ Վարչապետը շնորհակալություն է հայտնում բարձր գնահատանքի համար եւ ընդգծում ՀՀ կառավարության շահագրգռվածությունը հետեւողականորեն զարգացնելու կապերը Սուրբ Աթոռի հետ։ Նիկոլ Փաշինյանն արքեպիսկոպոս Բետանկուրին մաղթում է հաջողություններ հետագա գործունեության մեջ։ Հիմա ասենք շատ հակիրճ, ինչ ասել է Հռոմի Պապի Պիուս 9-րդի ասպետական մեծ խաչը։ Ով է եղել Պիոս 9-րդը։ Սա շատ հետաքրքիր է։ Ուրեմն 1854 թվական Հռոմ պապ ա եղել։ Գրել է համառոտագիր հայ ժողովրդի վերաբերյալ։ Այս անձը, որտեղ հայ եկեղեցուն, մեր եկեղեցուն, գիտեք ինչ որակումներ ա տվել եւ մեղադրել է հերձվածողականության եւ մոլորության մեջ։ Այսինքն մենք Փաշինյանը հիմա ստանում է Արցախը մազապուրծ թողած մեր հայրենակիցների Հայաստան գալու կորուստ, ցավ, ողբ, գերի, դիակ, գերեզման, եկեղեցիներ, ամեն ինչ թողած, տուն, տեղ, ամեն ինչ թողած։ Ընդամենը մի ամիս հետո Փաշինյանը ստանում է մի պարգև Հռոմի պապի կողմից, որը կրում է Պիոս 9-րդ Հռոմի պապի անունը, որն էլ մեր եկեղեցուն իր ժամանակ գնահատել է, եւ դա Հռոմի քաղաքականությունն է, որտեղ իր անունով կա ասպետական մեծ խաչ, բարձրագույն պարգև Հռոմում։ Հերձուղականություն եւ մոլորություն։ Այս սենց մարդու պարգև, այդ անունով մարդու պարգև է ստանում։ Սա ինչի համար եմ ասում։ Իհարկե նաև այլ փաստեր, սա ընդամենը այս փաստերից մեկն էր, որ վերաբերյալ ես փորձեցի նայել համացանցում տեղեկատվական հոսքերում ինչ որ ձևով արծարծվել է, չկա, ես դրա համար կարևորում եմ։ Հիմա ինչ կատարվեց երեկ։ Ուրեմն տարածվեց հայկական Ժամանակ թերթը armtimes.com իր կայքը գրում է, որ իբր փորձագիտությամբ հաստատվել է Մայր Աթոռի դիվանապետ Արշակ Խաչատրյան վերագրող տեսանյութերի իսկությունը, այսինքն հայկական Ժամանակը պարզում է քննչական կոմիտեի տեղեկատվական կառույցը։ Չի պարզում, վաղուց այդպես է։ Գրում են սա է լինելու, հետո անում են դա։ Ես հիմա ասում եմ ապօրինությունը։ Այսինքն չի տարածում այս տեղեկատվությունը քննչական կոմիտեն, պաշտոնապես չի տարածի, չէ՞։ Որից է մեկը տեսել այդ փաստաթուղթը։ Շատ ճիշտ բան ասացիք, այո։ Չկա, այդպիսի փաստաթուղթ չկա։ Մեկ, ասում եմ դուք էլ ասեք։ Հիմա դրա մասին իբր նման փաստաթուղթ կա, դրա մասին տեղեկատվություն է տարածում հայկական Ժամանակը։ Եվ ինչ է ասում։ Հաշվի առնելով սա, եպիսկոպոսները դիմել են միացյալ եպիսկոպոսների, սա արդեն եպիսկոպոսների նամակն է, իբր նամակ, հա։ Եվ հանրությանը հայ եկեղեցին Արշակ Խաչատրյանից, Արշակ Խաչատրյանը այս պահին կարգավիճակ ունի։ Այո։ Արշակ Խաչատրյանից եւ նրա մեղքը կիսողներից Այս պահին կարելի է գրողներն ու սրանց դատի տալ։ Մաքրելու գործընթացին միանալու համար։ Որևէ մեկը իրան կարգալույծ չի արել, ինքը շարունակում է մնալ Արշակ Սրբազան։ Այո, հիմա նախ Արշակ Խաչատրյանը ինքը հոգևորական անվանումն է, ոչ ավազանի անուն, այսինքն նաև անգրագիտություն է։ Սրբազան բառը հատուկ են հանում։ Այո։ Հիմա ես ընդամենը, էսի առաջին փաստն է, ես ուզում եմ ասել այդ նամակը, որի տակ իբր ստորագրել են 13 հոգանոց ցուցակից 9 անձ, որովից է մեկը տեսել է, այդ թվում նաև լրատվամիջոցները, որ այդ ստորագրությունները ուղղակիորեն վերաբերվում են Այդ իրանց գրածը։ Ոչ, մի հատ ինչ որ հրապարակում է, եւ մի հատ ինչ որ եւ տակը ինչ որ ստորագրությունների ցուցակ։ Վերջ։ Այսինքն այդ դեռ հարց է, այս ստորագրությունների ցուցակը սրան առնչում թե չէ։ Բայց այդ գրության մեջ այդ 13 սրբազանները, որից 9 իբր ստորագրություն են դրել։ Ինչ է ասում, իրենք ինչ են ասում։ Քիչ առաջ էլ այս հարցազրույց ա տվել, ասել ա մենք պահանջեցինք, կաթողիկոսը դա չարեց, քիչ առաջ ա տվել հարցազրույց։ Մենք հիմա կասենք։ Ուրեմն ըստ այդ գրության ասում է. Այսու դիմում ենք եպիսկոպոս մեր եղբայրներին, այս 9 ստորագրությամբ անձինք իբր։ Ուշադրություն դարձրեք, եպիսկոպոս մեր եղբայրներին հայկական ժամանակ ասում է, դիմում են մնացյալ եպիսկոպոսներին, շարունակությունը, եկեղեցու հավատացյալ եւ նվիրյալ զավակներին։ Հստակ է, չէ՞ ասում։ Ինչ ասում հայկական ժամանակը, իբր այս 9 հոգին դիմում են մնացյալ եպիսկոպոսներին եւ հանրությանը։ Ուշադրություն դարձրեք, ինչ ասել է հանրություն։ Դա ժողովուրդն է, քաղաքացիներն են։ Այսինքն անգամ կեղծիքը այն մակարդակի է, որ ինչու է գրում հանրություն, որ վաղը եթե կարողանան մի 10,000 մարդ հավաքել, ասել, էս էլ այն հանրությունն է։ Փաշինյան ի դեպ երեկ էր թե այսօր ասեց, հա, ասեց, որ հետևորդները լինեն, հետևորդները, այդ հետևորդները կանեն։ Ովքեր են այդ հետևորդները։ Ըստ հայկական ժամանակի եւ Փաշինյանը դա հանրությունն է, այդպիսի բան չկա։ Հանրությունը եկեղեցու հավատացյալ եւ նվիրյալ զավակ չի։ Սա առաջին։ Փաշինյանը երեկ փաստորեն այս հայտարարությունից հետո եպիսկոպոսների, ընդունենք, որ իրենք են տեսականորեն, խոսք ասեց, լրագրողները հարց էին տալիս իր կառավարության, հա, շենքում բրիֆինգի ժամանակ հարց էին տալիս, մի լրագրող հարց տվեց, ինքը իրեն կարգավիճակը եկեղեցու հետ կապված իջացրեց։ Եթե հիշում եք, բոլոր ֆեյսբուքյան իր գրառումներում եւ բանավոր խոսքում մինչեւ երեկ Փաշինյան իրեն անձամբ ինքը իրեն գնահատում էր եկեղեցու հավատավոր զավակ։ Ուշադրություն դարձրեք։ Հավատավոր զավակ։ Հավատավոր զավակը ոչ միայն Տիրոջ խոսքի մեջ է, պատվիրանները կատարում է, այլև եկեղեցու ընդունված կարգն է ընդունում։ Օրինակ, մեր եկեղեցին ունի 7 խորհուրդ, ասենք, այսպես, հա, այդ 7-ից 5-ը վերաբերվում է աշխարհականներին։ Մկրտություն, դրոշմ, ապաշխարություն, հաղորդություն, պսակ։ Բազմիցս ասել ենք, որ Փաշինյանը այդ 5-ի մեջ չկա։ Այսինքն չի կարող մարդը լինել եկեղեցու հավատավոր զավակ եւ այդ 5 խորհուրդները, մեր եկեղեցու պատվիրանները չկատարի։ Հիմա Փաշինյան գիտի, որ չի կատարում, չէ՞, մենք դրա մասին բարձրաձայնել ենք եւ ասել ենք հիմնավորիր։ Ահա եկեղեցու հավատավոր զավակ Փաշինյանը մեկ էլ դարձավ եկեղեցու հետևորդ։ Իր կարգավիճակը իջացեց, հետևորդը ցանկացած կլինի։ Իսկ երեկ ասում է, ով է եկեղեցու հետևորդը։ Ասում է, ով եկեղեցում կնքվել է ու պրծ։ Այսի եկեղեցու հետևորդ, հենց կնքվել ես, դու եկեղեցու հետևորդ ես։ Այսինքն սա ինչի համար եմ ասում, այս բոլոր խոսակցությունները բերում է երեկ հայկական ժամանակի գրած այս կեղծիքին, որտեղ իբր եպիսկոպոսները դիմել են մնացյալ եպիսկոպոսներին, սա ճիշտ է, եւ հանրությանը։ Սա ժողովրդի գեներացիայի առաջին հայտարարությունն է, որ վաղը չէ մյուս օրը այս եպիսկոպոսները եւ հանրությունը գնում են մայր աթոռ, տեսականորեն։ Իրանք այդ հողն են նախապատրաստում։ Չի անցնելու, չկա այդպիսի բան։ Հաջորդը։ Հա, սրանց մասին խոսենք, էլի, ովքեր են այս սրբազանները։ Շտապում եք։ Չէ, չենք շտապում։ Ասում ենք, չէ, էսի կարևոր է։ Պարզ լինի, սրանք ովքեր են, չէ, ինքը ուղղակի Նիկոլը փորձեց հեռվից բան պայթեցնել, մեծ-մեծ փրթեց, գնում եմ հայ առաքելական եկեղեցու վրա, գնում եմ, այսինքն մեծ-մեծ փրթեց, որ նա Փաշազադեն ասում էր, այն հայտարարությունից հետո, որ վեհափառը ասում է, որ մենք չենք կարող ոնց կարող է հրաժարվել հայ առաքելական եկեղեցին, սրբադասել է ցեղասպանության նահատակներին, ճիշտ է, զոհերին։ Ոնց կարող է հայ առաքելական եկեղեցին հրաժարվել։ Երբ որ ասես չեմ հրաժարվում, Նիկոլին հակառակ ասեց, մենք չենք կարող հրաժարվել մեր հայրենիքից, Արցախից։ Երբ որ չհրաժարվեց գերիների թեման, այս մարդիկ գերիների թեման թաղում են, դրանից հետո է եղել այս հարցը, հայտարարությունը, այս հարձակումը եղել է դրանից հետո, երբ որ Փաշազադեն, ընդ որում, այնքան լկտիացել են, պարոն Նահապետյան, ոչ թե դա անում են քողարկված, ասեն կարող են, չէ, իրանից պահանջեն, ասեն շուտ արա գնա հարձակվի։ Մի հատ ինքը հրապարակային Փաշազադեն խոսում է եւ երկրորդ անգամ, երրորդ անգամ հրապարակային խոսում է, որ այսօր բանը վտանգ է, սպառնալիք է, այդ հարցերը պիտի լուծենք հայ առաքելական եկեղեցու եւ վեհափառի, այսինքն ակնհայտ ինչ է կատարում այս մարդը։ Հիմա այդ մարդկանց մասին ասեմ։ Ուրեմն այս գրության մեջ, այս 9 ստորագրությամբ ասվում է. հաշվի առնելով այն իրողությունը, որ Գարեգին Կաթողիկոսը ամեն գնով փորձում է կոծկել Արշակ Սրբազանի սրբապիղծ արարքը, արդեն իրենք որակում են տալիս։ Նախ հետո իրավունք ով է իրենց տվել։ Ահա։ Էդ էլ է, դե հիմա հաջորդը։ Դրանով իսկ ուշադրություն դարձրեք, դառնալով սրբապղծության հովանավորը, նայեք ինչ գնահատական են տալիս։ Եվ ովքեր են ասում, Կճոյան, դու ես ասում, հա, Կճոյան։ Մենք մեզ ուշադրություն, մի վայրկյան, մենք մեզ վերապահված եպիսկոպոսական իշխանությամբ եւ իրավունքով հայտարարում ենք, որ Գարեգին Բ անհավատարիմ է գտնվել, այդ Գարեգին Բ-ն իրանց ընկերն է։ Ուրեմն ես քեզ ասեմ, այս տեքստը որևիցե հոգեվորական չի գրել։ Մի չմո աշխարհական, ես չեմ բացառում, որ նույնիսկ Նիկոլն է գրել։ Որևիցե հոգեվորական, ինչքան էլ ձեր գնահատականների մեջ լինի, նման անգրագետ ձևով Գարեգին Բ չի գրի։ Բոլոր տեղերում գրվում է ամենայն հայոց կաթողիկոս կամ նորին սուրբ օծություն Տեր Տեր Գարեգին Բ, այսինքն բոլոր հոգեվորականները այդպես են։ Այս ով որ գրել է այս տեքստը, որևիցե ձևով այս 9 հոգեվորականների հետ կապ չունի։ Այնպես ինչպես այդ ստորագրությունները առանձին մի հատ թղթի կտորի վրա։ Ես այստեղից պարզ հետևության եմ հիմա գալիս եւ ավարտեմ այս միտքը, հետևությունը կասեմ։ Գարեգին Բ անհավատարիմ է գտնվել կաթողիկոսական օծմամբ ստանձնած իր ուխտին, բութ, ուղիղ վարդապետությամբ հայ եկեղեցին առաջնորդելու։ Նրա վարքագիծը անհամատեղելի է հայ եկեղեցու կանոնական իրավունքին եւ վարդապետությանը, որը հղի է եկեղեցու ծոցում հերձված առաջացնելու վտանգով։ Ուրեմն հիմա սրանք, որ իբր, ես վստահաբար եմ ասում, այս տեքստը որից է հոգեվորական չի գրել, որտեղ համատարած անգրագիտություն է։ Գրել են իրենք, ինչ որ մեկը, ասենք, մեկին տվել են, ասել են, մի երկու բան գիտես, աստվածաբանական, չգիտեմ, ֆակուլտետում դասախոսական եւ այլն, կամ Նիկոլն է գրել։ Ուրեմն սա ինչու մասն է խոսում։ Պարզում է, որ արդեն այս գրածով դատավճիռ է կայացում Գարեգին վեհափառին։ Այսինքն, մի ամիս իբր այդ տեսանյութը կա, իրանց բողոքը ո՞րն է, ասում է մի ամիս կա, բայց հիմա քո տղեն է կա, ինչ անեն, քո տղեն 1000 թվից կա, 40 տարեկան է քո տղեն, ինչ անեն, քո Բերլին էլ ես իմ որ թվից կա, հա, կորցված Արցախն էլ, այ չգիտեմ ինչի ծնունդներ, արդեն 5 տարի կորցրած Արցախը կա, բայց էս Բրուտոսը, այն մյուս անբարոյականը նստած այնտեղ։ Ուրեմն չես կարող եմ ինձ իրավունք իրանք իրավունք են վերապահել, դատական վճիռ չկա, որոշում չկա, ապօրինի սա տարածվում է, իրենք լինելով պիղծ, իրենց կյանքով, ես այս մամուլի բաների հրապարակումների եմ ասում, լինելով պիղծ իրանց անցած ճանապարհով, իրենք արդեն հռչակում են հանցագործ եւ պիղծ, չգիտեմ ինչ, Արշակ Սրբազանին ու դրա մի հատ էլ պահանջում է, որ կաթողիկոսը բան պիտի անել, պիտի հրաժարվի։ Հաջորդ տեղեկատվությունը, ոչ այդ քննչական կոմիտեի թուղթը կա, որից է ձևով հրապարակված, որի իրավունքը չունեին տալ ինչ-որ մարդիկ։ Ո՞վ ա տվել իրենց, այս հոպարն ա տվել իրանց, հոպարի տղեն ա իրանց տվել։ Ես ասեմ ձեզ, ուրեմն այս մարդկանց, որ իբր իրենց թուղթ են տվել, ոչ մի բան էլ չեն տվել, եւ ասեմ ոնց ա եղել։ Կոմպրոմատի թղթեր են դրել իրանց առջև։ Ասել են, ուրեմն ղազագիրը ստորագրում եք, որ ժամին ասում են, գնում եք Նիկոլի մոտ։ Այդքան բան։ Պարոն Նահապետյան, ինչ կա էլ, ես քիչ առաջ դրա մասին խոսեցի, ասենք, ես չգիտեմ, պատվից, արժանապատվությունից, հայրենիքից բարձր, ինչ ունեք դուք կորցնելու, որ ընկել եք երկիր հանձնողի ոտքերը, լավ, այդ ինչ պիտի լինի, այդ ինչ կոմպրոմատ պիտի լինի, որ դուք կտես թքեք ու պղծեք Արցախահայությանը, հայ ժողովրդի սես նվաստացնեք, լավ, ինչ կարող է լինել, պարոն Նահապետյան։ Ես հոգևորականի համար եւ քրիստոնյայի համար ասել եմ, մի անգամ եւս կրկնում։ Դե ուրեմն հավատացյալ չեն այս մարդիկ։ Մի վայրկյան։ Այս մարդիկ իրենց երկնային արքայության բանալիները փոխարինել են թանկանոց բնակարանի, ամառանոցի եւ մեքենայի բանալիներով։ Երկնային արքայության բանալիները, երբ որ իրենց ամբողջ ծառայության իմաստը երկնային արքայությունն է, այդ բանալիները իրենք փոխարինել են երկրի վրա մի հատ թանկարժեք տուն, թանկարժեք ավտոմեքենա, թանկարժեք Վախենում եք կորցնել, հա? Երևի մի բան էլ ավել խոստացել։ Դուք չգիտեք ռումբա դնում եկեղեցու տակ, դուք չեք հասկանում։ Շատ լավ եք հասկանում։ Ասեմ ձեզ, ուրեմն այս անձինք, այս 8-ը, որ նստած են, մատաղացու են, այն հրավիրյալ մարդու, բոլորին մատաղ անելու։ Լսեք, մի հատ գնա տղայիցդ հարցրու, քեզ ինչ արեց, ինչ արեց տղայիդ հետ, գնա հարցրու։ Գնացեք հարցրեք Հայ Հեղափոխական Դաշնակցությանը, որ իրանց հետ ճանապարհ էր անցնում, ինչ արեց։ Հիշում եք, սես փողոցում պատրեց, չէ՞։ Ասեց դե դավայ, գնացեք, ինչ արեց Գագիկ Ծառուկյանի հետ, ինչ արեց ԲՀԿ-ի հետ, ուր ուղարկեց։ Բոլոր են պաշտոնյա դատախազներ, նվիրյալներ, դհոչի դատախազը կյանքն էր նվիրաբերել, նա այդ քննիչները, քննչականի պետը, ՀԿՑ-ի պետը, ինչ արեց, ԱԱՑ պետերին ինչ արեց, այ սենց արեց, Վանեցյանախառը, սենց արեց ու շպրտեց, ինչ արեց։ Դու ձեզ ա խնայելու, այդքան այտենց ինքնազոհողության աստիճան նվիրաբերվի աշխատում, չէ՞։ Հա, այս 8-ը զոհասեղանին, ես ասեմ, 8-ը զոհասեղանին դրված են։ Այս մարդիկ չհասկացան մի պարզ ճշմարտություն, որ նախ իրենք ցույց տվեցին, սա մի կողմից էլ ասում է չկա չարիք, ժողովուրդ ասում է առանց բարիքի։ Ուրեմն նախ ցույց տրվեց իրականում այն ականները, որը մեր եկեղեցու ներսում կա։ Եվ վեհափառ հայրապետի, սա դրական, այսինքն բավականին դրական բաներ կա։ Երկրորդ, ցույց տրվեց, որ այս մարդիկ քրիստոնեության եւ հավատքի հետ որևիցե աղերս չունեն։ Ինչու՞։ Գրված է, հավատը առանց գործերի մեռած է։ Հիմա իրանց դատում եմ ես իրանց գործերով, իրանց գործերը իրանց հավատքի մասին չեն խոսում։ Մեռած հավատք ունեն, այսինքն տեքստ են կարդացել, անգիր են արել, ծիսական կարգը գիտեն, բայց ներսը սիրտը եւ իրանց գործերը ոչ Աստծո հետ են խոսում, ոչ Հիսուսի գործերի հետ են խոսում, ոչ էլ մեր եկեղեցու որպես զավակ հոգեվորական են խոսում։ Մեռած հավատով մարդիկ։ Մի հոգի նստած է դիմացը կենտրոնում, անհավատ, նրա հավատը մեռած չէ, նի անհավատ է։ Եվ 8 հոգու նստացել է իր կողքը ու դիմացը, մեռած հավատով։ Սա մյուս կողմից վստահաբար եմ ասում, սա լավ էր, որ այսպես եղավ։ Մեր մոտ կա ներքին բարկություն, զայրույթ, անհանդուրժականություն, բայց եթե մի փոքր ավելի սթափ փորձենք ամեն ինչ նայել, այս 8 ական են եւ դեռ մենք չգիտենք այդ 8 ականը որտեղ ու ոնց կարող է պայթել։ Օրինակ, ասենք ես չեմ բացառում, որ եթե կոմպրոմատը այնքան մեծ լիներ, որ ասեին օրինակ ոչ Հայաստանի, ասենք Հայաստանի չի, այլ երկրի, որը մեր երկրի նկատմամբ ոչ բարի դրացիական հարաբերությունների մեջ է։ Հատուկ ծառայությունների աշխատակիցները այդ կոմպրոմատով այս 8-ից մեկին կանչեին, ասեին ուրեմն այ, այս կոմպրոմատն է, այս քո հարստությունն է դրսում կուտակած, այս էլ քո ընտանիքի անդամներն են, որ իրավունքը չուներ։ Կամ կորցնում ես ամեն ինչ եւ վերջում է քեզ խփելու ենք։ Կամ վեհափառի հետ հանդիպման ժամանակ այդ մի բաժակ ջրի մեջ կսովորացնենք ոնց անես, մի կաթիլ ինչ լցնես, օրինակ, ես չեմ բացառում։ Այսինքն, որ սրանք սենց են բացահայտվել, էսի խիստ դրական է։ Եվ ամենակարևորը, երբ մենք փորձում ենք այս մարդկանց գնահատել, այս մարդիկ ունեին այլ տարբերակներ։ Մի տարբերակ այն է, ինչ որ իրենք ընտրեցին, եւ այսօր նստած են, երեկ նստած էին Փաշինյանի հետ։ Երկրորդ տարբերակը կարող էին հրաժարվել, եթե ինչ որ սխալ էին արել ժամանակին, այդ սխալի հետևանքը իրենք հասկանային, եթե իրավական հետևանք ուներ, մարդը հրաժարական էր տալիս որպես հոգեվորական, գնում էր իր խաչը կրում էր այդ սխալի, որպես իրավական առումով, այո, եւ հետո այդ խաչը կրելուց հետո գնում էր հանգիստ ծառայելու որպես արդեն քաղաքացի, հաստատ իմանալով, որ իր անձը չօգտագործեց, որ ոչ մեր եկեղեցու հաստատման, ոչ էլ վեհափառ հայրապետի դեմ։ Եւ կար երրորդ տարբերակ։ Իմանալով դա, որ այտենց բան կա ձեր մոտ, գնում էիք վեհափառ հայրապետին, ասում էիք. «Տեր, մենք, ես ժամանակին արել եմ սենց սխալ, այդ սխալի կապաշխարեմ, տեսագրությունը, ձայնագրությունը ինձ ցույց են տվել, ինձ առաջարկել են ձեր դեմ գործել։ Ես չեմ գործելու, որոշումը ձերն է։ Եթե կարգալուծ եք անում, հեռացնում եք, հեռացրեք, եթե ոչ, ես կանգնած եմ ձեր կողքին, եկեղեցու կողքին»։ Այս 8-ը այդ հնարավորությունն է։ Ես չեմ բացառում, որ համապատասխան կառույցները միայն այս 8-ի հետ են աշխատել։ Ավելի շուտ ես հակված եմ, որ երևի չեմ բացառում, որ աշխատել են, բայց այդ բոլորից այս 8-ն են առանձնացել։ Չէ, կարող է հիմա վաղը 10-ն էլ լինի, բայց դա ոչինչ չի նշանակում։ 10-ը չի լինի։ Մենք ունենք մաքրամաքուր հոգևոր սրբազաններ, որ այսօր կալանավորված են, փաստ է, որ չեն գնացել, որ ինչ կոմպրոմատներ եղավ, ինչ ճնշումներ եղավ, կալանավորումներ, ինչ եղավ, մարդիկ ճիշտ, եւ իմիջիայլոց երեկ էլ ասել են, որ մենք շարունակում ենք մնալ վեհափառի կողքը, մենք շարունակում ենք մնալ հայ առաքելական եկեղեցու կողքը, երեկ ասել են։ Այդ վիճակում անգամ ասել են, կա այդպիսի։ Հիմա տեսեք, նաև արձագանքներ կա, շատ լայն տարածում է ստանում Կոտայքի թեմի առաջնորդի այդ հայտարարությունը, որ մենք առաջարկել էինք, վեհափառը կարգալույծ չարեց, հետո ուստի, եթե դուք եւ մի կարծեք, այո, որ իրավունքը ի դեպ որից է մեկը չունի, ինչ ուլտիմատում։ Դուք ով եք։ Դուք ով եք, որ նման պահանջ դնեք։ Դե համ նման իրավասություն ունեք։ Հոգևոր խորհուրդ գոյություն ունի։ Իհարկե։ Այ հիմա Գերագույն հոգևոր խորհրդի նիստ է, այս պահին նիստ է։ Կորոշեն թե ինչ են անում։ Մինչև է տեսեք, հետաքրքիր դիտարկում է։ Ուստի եթե դուք իրոք հետաքրքրված եք եկեղեցու մաքրությամբ եւ արդարության հաստատմամբ, ապա ոչ թե պետք է շտապեիք տեսաձայնագրությունները հայտնվելուն պես պահանջել Արշակ Սրբազանին արժանացնել պատժի, զեղչեիք վեհափառի անունը սուրբ պատարագների ժամանակ եւ առանց վեհափառի համաձայնեցնելու գնայիք Նիկոլի հետ հանդիպման, այլ պահանջեիք վեհափառի միջազգային չեզոք փորձաքննություն անցկացնել եւ ողջամիտ ժամկետներում 5-6 ամսում համապարփակ հետաքրքրություն իրականացնել այդ միջադեպի եւ տեսաձայնագրության հետ կապված։ Ինքներդ էլ մասնակցեիք եւ հետեւողական լինեիք այդ հարցում, սակայն դուք դրա փոխարեն նախընտրեցիք հափշտապ առանց բավարար ապացույցների եկեղեցու դեմ ուղղված արշավի պայմաններում առաջացած հերյուրանքների հիման վրա դատել ձեր սրբազան եղբորը, ում հետ հաց է կիսել, եւ փորձելով պայքարել ենթադրյալ մեղքի դեմ ինքներդ սկսեցիք մեղքեր գործել։ Հուսով եմ այս բաց հարցերը կհասնեն ձեզ, այնտեղ բազմաթիվ հարցեր եղել, եւ դուք կխորհեք եւ կվերանայեք ձեր հետագա պլանավորված քայլերը։ Նիկոլը չի այն մարդը, ով պետք է ձեզ կանչի եւ բարոյական խրատներ տա գնալով իր մոտ, եւ ձեր պահվածքով դուք հարվածում եք առաջին հերթին ձեր իսկ հեղինակության ապաշխարություն, խոնարհություն եւ հավատարմություն։ Ահա այս, ահա սա է փրկության ուղին։ Հետևորդներից մեկը Տիգրան Կատանջյանը։ Ճիշտ է գրել։ Հիմա ինձ հետաքրքիր է, որ գալիս են այս անձի հետ եկեղեցու բարենորոգման, բարքերը, վատ բարքերը դուրս դնելու, չգիտեմ ինչի մասին խոսում են։ Օրինակ Փաշինյանին հարցել են, հարգելիս, դու եկեղեցու հետևորդ ես, մի ժամանակ էլ եկեղեցու հավատացյալ զավակ էիր ասում։ Այդ մեր եկեղեցու 7 խորհուրդներից 5-ը սրբազնագույն 5 գործ արել ես, դու պսակվել ես, չես պսակվել, մի հատ պսակվի, գանք քո պսակին մենք ներկա լինենք, որ տեսնենք, որ դու իսկապես եկեղեցու պատվիրաններ կատարում ես։ Այս խումբը ՔՊԱ-ական առավոտ գիշեր ինչ պղծություն, ինչ հայհոյանքներ են տարածվում, ինչ մեղադրանքներ հայ առաքելական եկեղեցու, հայ հոգևորականների հասցեին, այս մի շաբաթ է տեսնեք, այս ինչ պաշտպանություն են անում, այս սրբազանների։ Այդ նույն անձիկ ժամանակին այդ հոգևորականների մի մասի հանդեպ բերանները ախոր սարքած վիրավորում էին։ Այսօր մի վահան, մի պաշտպանիչ, մի բանը, այսպես կենասներ։ Ես նորից եմ կրկնում, այս հաղորդումը ամենայն հավանականությամբ նստած սրբազաններից, եթե չլսեն էլ կպատմեն, ձեզ վստահաբար եմ ասում, շատ կարճ ժամանակ հետո շատ Նիկոլը ձեզ զոհաբերելու է ուրիշի ձեռքով։ Այն կոմպրոմատները, որ ունի, որի տակ դուք վախեցաք եւ հայտնվեցիք ստեղ, բաց է թողելու ինքը Նիկոլը։ Հետո այսպես ասենք, ժողովուրդը կամ հանրությունը, ինչպես հայկական ժամանակ նշում, հանրությունը ձեզ հոշոտի, օրինակ։ Իրանք տեղը չեն բերում, ում հետ գործ ունեն։ Գիտեք ինչ, ասենք ոնց որ չարի գործիք Նիկոլը այսօր հոգևորականին տարել է բարության, բարոյականության, չգիտեմ ինչի մասին է խոսում։ Վայ, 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 Վարդենիսում երկու պայմանագրային զինծառայող է պայթել ականի վրա։ Ծառայողական պարտականությունների կատարման հետ չկապված հանգամանքներում եւ ծառայողական պարտականություններ չկատարելիս են ստացել վնասվածքներ։ Հավելեմ նաև, որ քանի էս մարդը իշխանության է, վթարների թիվը Հայաստանում աստղաբաշխական թվերի է, վթարների ժամանակ մահերը, վիրավորները։ Չկա տենց բան Հայաստանի վերջին 30 տարվա ընթացքում այդքան վթար, այդքան զոհ, այդքան կորուստ։ Երևանի երկինքը պատված է ինչով։ Երեկ չարաշնորհ Ավինյանն էի լսում։ Չգիտեմ ինչ որ քամիներ էս կողմից են փչում, ցունամիներ են կողմից են փչում, ինչ որ հիմնավորումներ է տալիս։ Երևանի դպրոցներում համատարած համաճարակ է այս վիրուսի, համատարած։ պատասխանատու նախարարություն կա, այդ նախարարություն, երկու նախարարություն, առողջապահության եւ կրթության, գիտության։ Ասում եմ, ես ինքս մեջից գիտեմ, կոնկրետ մի դպրոց, որտեղ իմ թոռներն են սովորում։ Ահա որ վիճակ կա։ Հիվանդանոցները մտեք, այդ երեխաների քանակը ինչքան երեխեք են։ Շատ լավ, չշեղվենք, սրանք ինչի համար եմ ասում։ Մենք հիմա մի իրականության մեջ ենք, որտեղ այս մարդու հետ աշխատանքային հարաբերություններ ստեղծել նշանակում է ձախողել, տանուլ տալ, պարտվել, ցանկացած բան։ Եվ այս 8 հոգևորականը, քանի դեռ ընդ որում իրենց այս նամակը գիտեք երբ ծնվեց, Անժելա, երբ եպիսկոպոսաց ժողովը որոշում կայացրեց, որ վեհափառ հայրապետի հետ կապված պատարագների ժամանակ, երբ իր անունը չի տրվել, զեղչ են անում մարդկանց, այո, մարդկանց իրենք ով որ պատասխանատու են, իրենք զգաստանան, զգոնանան եւ կեցված դրսևորեն, հակառակ դեպքում քաղաքապետական տուժի կենթարկվեն։ Այդ դրանից հետո ծնվեց էս։ Այսինքն ուղղակիորեն առնվազն երկու հոգևորական Նիկոլը կազմակերպված այդ ամեն ինչը անում է։ Առնվազն երկու հոգևորական այդ գործի մեջ էին այստեղ։ Պարոն Աբեթյան, ինքը տեսավ, չէ, որ շատ կուռ ամուր կառույց է, ինքը այդ իր մեծ-մեծ խոսում էր, մենք պետք է գնանք եկեղեցու վրա, բան չի չգնաց։ Տեսավ, որ ինքը չի կարողանում, չէ, ինքը դրա համար որոշեց, որ պետք է ներսից գտնել են սրբապիղծ բուդաներին։ Այո, հա, բայց դուք չգիտեք, որ այդ բոլորին օգտագործելով քիչ առաջ ասեցի, ում ինչ անում եւ հանում շպրտում է եւ ինչի մեջ է գցում։ Եվ հիմա ես կուզենայի, պարոն Նահապետյան, որ այնպես չի, որ միայնակ է վեհափառ հայրը։ Տեսեք ինչ աջակցություն ունի։ Որևէ մեկը բարոյական եւ կանոնական իրավունք չունի հեռացնել վեհափառ հայրապետին։ Եթե որևէ մեկը հոգեխանգարմունք ունի եւ կարող է նման հարցեր բարձրացնել, ես ասելիք չունեմ։ Հայր Ասողիկն է ասել։ Արցախի թեմի առաջնորդ Վրթանես Սրբազանն է, որի հայրենիքը Նիկոլ Փաշինյանը ճանաչել է Ադրբեջանի կազմում։ Տեսնես ինչի դիմաց է վաճառել հոգին։ Ամոթ, ուղղակի ամոթ։ Մեր գործընկեր Կորյուն Սիմոնյանն է գրել։ Լուսանկարում պատկերված Արցախի թեմի առաջնորդ Մարիամ։ Արցախի թեմի առաջնորդ Վրթանեսն է։ Սա քիչ ուրեմն հանդիպել է Նիկոլի հետ։ Այո, այո, Նիկոլը, ով հանձնեց իր հարազատ Արցախը Ադրբեջանին եւ այն ճանաչեց Ադրբեջանի մաս։ Այն Նիկոլի, ում ատելությունը Գարեգին վեհափառի բեի նկատմամբ մեծացավ Արցախի թեմի չցրելու, այո, որ ինքը չցրեց, շարունակեց պահել Արցախի թեմը, այն պահպանելու եւ Արցախի հարցը տարբեր հարթակներում բարձրացնելու պատճառով։ Ասեցի սրբագրեք, չէ, Մարիամ, այն Նիկոլի, ում պատճառով Արցախի հազարավոր եկեղեցիներ, վանքեր, խաչքարեր պղծել եւ պղծում են։ Այն Նիկոլի, ում բացահայտ կատարում է Փաշիզադեի, ուրեմն հրահանգը եւ այլն եւ այլն։ Սա մեր գործընկեր Գագիկ Համբարյանի գրառումն է։ Առանց հայրապետի օրհնության իշխանությունների հետ հանդիպումը եկեղեցականները ենթակա են բարձրագույն հոգևոր իշխանության ամենախիստ վճռի։ Հայր Ասողիկը ակնարկում է, որ դավաճանները կարգալույծ են արվելու։ Այո, միակ լուծումը դա է լինելու։ Որից հետո իմիջիայլոց դուք էլ էիք տարածել եւ դուք էլ էիք միացել, պարոն Նահապետյան։ Մի բան է տարածվում սոցցանցերում, հատկապես մեծ արձագանք գտավ, երբ որ այն հայտնվեց նաև ձեր էջում։ Համացանցում լայն տարածում էր ստացել այն հայտարարությունը, որով քրիստոնյաները կաթողիկոսին խնդրում են կարգալույծ անել դավաճան սրբազաններին։ Ես ինքս էլ եմ միացել, դուք էլ էիք միացել, պարոն Նահապետյան։ Ես հայ առաքելական եկեղեցու հետևորդս խնդրում եմ ամենայն հայոց կաթողիկոսին, Գարեգին II-ին եւ Մայր Աթոռի Սուրբ Էջմիածնին կարգալույծ անել հետեւյալ եպիսկոպոսներին եւ արքեպիսկոպոսներին՝ Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանին, Աբրահամ արքեպիսկոպոս Մկրտչյանին, Գևորգ եպիսկոպոս Սարոյանին, Վազգեն արքեպիսկոպոս Միրզախանյանին, Վրթանես արքեպիսկոպոս Աբրահամյանին, Անուշավան եպիսկոպոս Ժամկոչյանին, Առաքել արքեպիսկոպոս Քարամյանին, Արտակ եպիսկոպոս Տիգրանյանին, հիմք ընդունելով վերջիններիս կողմից գործած ուրացման, հայրենադավության եւ պառակտման մեղքերին, մասնավորապես առաջին կետ, փորձելով եկեղեցու ներքին կյանքին եւ գործերին խառնել երրորդ կազմակերպությունների, ներառյալ ՀՀ կառավարության ՀՀ քննչական կոմիտեին։ Ճիշտ է թե ճիշտ չի։ Այսինքն սա մեծ բան կառույցում այլ կառույցի բերել եւ մտցնել դրա մեջ, որի իրավասությունը չկա։ Որի իրավասությունը չկա։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը սեփական նախաձեռնությամբ ի հայտ եկած կեղծ օրակարգը սպասարկելու եւ իրենց համար ցանկացած արդյունքներին հասնելու համար։ Երկրորդ, սեփական օրակարգը սպասարկելու համար խեղաթուրել եպիսկոպոսաց ժողովի որոշումների բովանդակությունը եւ դեմ գնալ ժողովի արդյունքներին։ Երրորդ, դեմ գնալ ազգային եկեղեցական ժողովի որոշմանը, համարձակվելով իրենց փոքրիկ խմբի, այո, իրականում փոքրիկ խմբի ցանկությունը խոսքը այն ժողովի բանն է, բոլորի նկարը դրեք։ Ըստ որի ամենայն հայոց կաթողիկոսն է Գարեգին երրորդը։ Խախտել, չորրորդ կետ, խախտել ՀՀ օրենքները ակնհայտորեն համագործակցելով ՀՀ ակնհայտորեն համագործակցելով ՀՀ քննչական կոմիտեի հետ եւ տեղեկություններ ստանալով վերջիններից առանց այդ իրավունքը ունենալու։ Պարզ է, չէ՞ որ համագործակցել են, պարոն Նահապետյան։ Ո՞վ է իրենց փոխանցել։ Ուրեմն դուք համագործակցում եք այս մարմինների հետ։ Ընդ որում հայ առաքելական եկեղեցին ինքնուրույն կայացած բան մարմին է, շահարկել քննչական կոմիտեից ստացած տեղեկությունները, մանիպուլյացիաները եւ խեղելու հանրային կարծիքը վեհափառ հայրապետի եւ Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանի վերաբերյալ, այդպիսով փորձ անելով վարկաբեկել վերջիններիս բարի համբավը եւ հավատավոր ժողովրդին հրամցնել սեփական օրակարգը եւ այսպես մի քանի կետեր, սա կարող եք տարբեր էջերում, երեկ շատ ակտիվ կերպով սա սոցցանցերում տարածվում էր։ Մի շարք ուրեմն հոգեվորականներ են միացել, սա խոսում է այն մասին, որ իշխանությունը նրանց համար կոմպրոմատներ են գտնում կամ ահաբեկում են ինչ որ միջոցներով, շանտաժի են ենթարկում։ Այսպիսի խոսքեր էր ասել քահանաներից մեկը։ Հետո օրինակ քաղաքական ուժեր սկսեցին արձագանքել, սա էլ է կարծում եմ ուշագրավ։ Արցախի թեմի առաջնորդ Վրթանես Սրբազանի Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպելը, ձեռք սեղմելը եւ հատկապես խոնարհվելը խոր ցավ ու զայրույթ է առաջացնում։ Արցախն իր վանքերով, եկեղեցիներով, խաչքարերով, գերեզմաններով ու սրբավայրերով Ադրբեջանին հանձնելու քաղաքական որոշման պատասխանատու անձին նման հարգանքի կամ պատվի արժանացնելը իմ եւ վստահ եմ հազարավոր արցախցիների համար ոչ միայն անընդունելի է, այլև ուղղակի ստորացուցիչ։ Արցախցի փաստաբան Ռոման Երիցյան։ Ես նաև Սերոբ քահանա Ազարյանի արձագանքը, եթե նույնիսկ միայն վերջին հայ հոգևորականը աշխարհում պիտի մերժեր, մնայք պիտի մերժեր հանդիպել գերագույն դավաճանի հետ, արյունոտ ձեռք սեղմել, նույն սենյակում լինել, սա եւ էլի բաներ է ասել Տիրան Տեր Տիրանը էլի նմանատիպ բաներ է ասել եւ նաև որպես հավատավոր հայորդի, որպես հայոց եկեղեցու խոնարհ եւ նախանձախնդիր սպասավոր, որպես միաբան եւ պաշտոնյա Մայր Աթոռ Սուրբ Էջմիածուն անհուն եւ արդար բարկությամբ ամենայն խստությամբ դատապարտում եմ ուխտադրուժ նենգադավ սրբազան հայրերին, ովքեր այսօր հանդես եկան իրենց բարձր կոչվում է աստիճանը անվայել եւ կանոնազանց ընթացքով։ Էլի բաներ է ասել Ասողիկ Աբեղա Կարապետյանը միաբան Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնից եւ այսպես անվերջ այսպիսի հայտարարություններ կան։ Քահանաները մինչեւ վերջ հավատարիմ են վեհափառին, որպես սա ասել է Տեր Զահրեհը էլի իր խոսքը ուղղելով Մայր Աթոռից Տեր Պողոս Վարդապետ Վարդանյանը իր զայրույթն է արտահայտել եւ հավատարմությունն ու վեհափառ հոր նկատմամբ։ Իր զայրույթն է արտահայտել Առաքելյոն Սուրբ Եկեղեցուն, Միացնյան Մայր Աթոռին եւ ամենայն հայոց հայրապետին նույն Գարեգին եւ այլն եւ այլն, այսպես Տեր Նարեկ քահանա Սարգսյանը, սա անվերջ կարող եմ ընթերցել եւ ներկայացնել։ Տեր Հակոբոսը շատ խիստ խստագույն խոսքեր է ղել Սրբազանին եւ իր հավատարմությունը հայտնել վեհափառ հորը։ Ու սա շարունակվում է հիմա էլ ժողովը եւ ինչն է կարևոր, Տեր Փառեհն է իր խոսքը հնչեցնել, Մանուկ քահանան է իր խոսքը հնչեցնել, Տեր Սարգիսն է իր խոսքը, բոլորը հա որ հավատարիմ են մնալու եւ ես կուզենայի, որ անպայման հիմա նաեւ ցուցադրենք, թե ինչ է ասել Միքայել Սրբազանը տարիներ առաջ, կարծում եմ սա եւս շատ կարևոր է։ Նույնիսկ անբարոյականություն է մտածել հաջորդ կաթողիկոսի մասին այն ժամանակ, երբ որ աթոռը թափուր չէ։ Խնդրեմ, պարոն Այսինքն Նահապետյան։ վեհափառ հայրապետը ցմահ է, հրաժարական հասկացություն գոյություն Չպիտի չունի, լինի։ չկա այդպիսի բան, Աստծո օծյալ է, Աստծո որոշում կա, 1/3 հոգևորականների, 2/3 աշխարհականների ներկայացուցիչների ընտրությամբ է կատարվել եւ կապ չունի ով ինչ ցանկություն ունի։ Այս 8 սրբազանները, որտեղ հրավիրված են եւ անուղղակի ենթատեքստով հասկացում էր, որ իրենք վեհափառ հայրապետի հրաժարականը պոտենցիալ պահանջող սրբազաններ են, կարծում եմ խիստ բառ ասեմ, որտեվ շատ բան է մեջս կուտակված, ավել բան չասեմ։ Այդ բոլորը քաղաքական առումով երազախաբություն են ապրելու, բոլորը անխտիր։ Քիչ առաջ ինֆորմացիա եկա, որ մայր տաճար են մտել ոստիկաններ, դիմակավորված անձինք։ Ես խնդրում եմ հետևեք ինչ որ նորություն կա, թե ոչ, զուգահեռ նաև ընթանում է հոգևոր Գերագույն հոգևոր խորհրդի նիստը։ Գերագույն հոգևոր խորհրդի նիստն է, ժողովն է հիմա ընթանում եւ այնտեղ են ինչ զարգացումներ ինչ եւ չգիտեմ, գուցե կոչ պիտի հղել նաև քաղաքական ուժերին, եթե Նիկոլը իր քաղաքական կեղտոտ կոշիկներով մտնում է այն տիրույթ, որ բացարձակ իրենը չէ, իրեն իրավունք է վերապահում, խոսում է ինչ որ պիտի փոփոխություններ անի, ռեֆորմներ անի, ինքը իր բարքով, վարքով անցած ճանապարհով լինելով սահմանադրության պատասխանատու Արցախի արցախահայության ճակատագրով ինքը հրաժարվեց արցախահայությունից, ասելով որ չի կարող պաշտպանել, ինքը գնաց եւ հանձնեց Արցախը, ասեց Արցախը Ադրբեջան է, հիմա հանձնված է 1000 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության տարածքներից, հիմա պատրաստվում է այդ միջանցքը տալ, որով նաև վտանգի տակ է հայտնվում ողջ Սյունիքը, Տիգրանաշենի հանձնման մասին է խոսքը եւ ինքը իրեն վերապահում է մտնել մի կառույց, որտեղ իրեն որևէ մեկը թույլ չի տվել եւ դա ուղղակի ապօրինություն է եւ կոչ, չգիտեմ, քաղաքական ուժեր, եթե ինքը իրեն այդպես իրավունք է վերապահել մտել, ինչու մնացած քաղաքական ուժերը ակտիվ չեն եւ ասեմ առաջարկ, հիմա ավելի ընդհանուր գծերով, հիմա կոնկրետ առավել գործնական։ Հայաստանի Հանրապետության հասարակական քաղաքական այն կազմակերպությունները, այսինքն կուսակցությունները, որոնք ունեն քաշային կարգ, ներկայացվածություն ազգային ժողովում, ի զորակցություն վեհափառ հայրապետի 1, մեր եկեղեցու միասնականության 2, իշխանությունների կողմից եկեղեցու եւ վեհափառ հայրապետի եւ մյուս հոգեվորականների հանդեպ կատարվող ապօրինությունների համար իրենց զորակցությունը հայտնեն հանդիպելով վեհափառ հոր հետ։ Երեք նախագահները, քաղաքական բոլոր ուժերը, բոլոր ուժերը, ամեն մեկը յուրաքանչյուրը իր վարչությունն է, խորհուրդն է, խնդրեն հանդիպում վեհափառ հայրապետի հետ, գնան իրենց զորակցությունը տեղում բարձրաձայնեն տեսախցիկի առաջ եւ տեղում գործնականում վեհափառ հայրապետին։ Հայաստանի Հանրապետության երեք նախագահներ, որից է մեկը, ես կարծում եմ ճիշտ չի, որ վեհափառ հայրապետը դիմի, ասի, գիտեք, իմ զավակներ, մեր եկեղեցու հետևորդներ, վիճակը տեսնում եք, ինչ որ մի բան արեք, այդպես չի լինում։ Եկեղեցին, մենք եկեղեցու անդամ ենք։ Եկեղեցին Հիսուսի մարմինն է։ Այսօր փորձում են իրանց կարճ խելքով այդ մարմինը վնասել։ Չի ստացվելու։ Հասարակական կառույցներ կան, որոնք բավականին ակտիվ են Հայաստանում գործունեությամբ։ Հավաքվեք մի շարք հասարակական կառույցներ, ղեկավարներով, 5 հոգի, 10 հոգի, 20 հոգի, 30 հոգի պայմանավորվեք, գնացեք ձեր զորակցությունը հայտնեք վեհափառ հայրապետին։ Հայաստանում բավականին արդեն կազմավորված փորձագիտական շրջանակներ կան, փորձագետներ։ Փորձագետներ, այդ թվում նաև մեկը ես։ Կազմակերպվենք, գնանք մեր զորակցությունը հայտնենք վեհափառ հայրապետին։ Այո։ Հաջորդը, այսօր մեր երկրում օրենսդիր մարմինը ճիշտ է ամբողջովին կառավարելի է իշխանությունների կողմից, բայց կա երկու խմբակցություն, Հայաստան խմբակցություն եւ Պատիվ ունեմ։ Բոլոր պատգամավորները եւ Հայաստան խմբակցության եւ Պատիվ ունեմ գնան իրենց զորակցությունը հայտնեն վեհափառ հայրապետին։ Սա մեսիջ է կոնկրետ, առարկայապես։ Այնտեղ մի հատ մեր ձևով ա ստեղծվել Արթուր Վանեցյանն ա, իրենք բոլորը թող, բոլորը, չէ, իրենք գիտեք ինչ են ասում, հենց ասում ենք, ասում ա, դե վեհափառ տերը պիտի ասի։ Ինչի Նիկոլը սպասեց, որ իր կեղտոտ քաղաքական կոշիկներով մտել ա պղծում ա ու ասում ա անելու եմ։ Սպասել ա, որ ինչ որ մեկ իրեն հրավիրի։ Իրան չեն հրավիրել, իրան հանձնարարել են։ Հիմա այդպես չի։ Ամեն մեկը իր պարտքն է կատարում, եթե գտնում եք, որ ուզում եք եւ կարող եք զորակցել վեհափառ հայրապետին, մեր հոգեվորականներին եւ եկեղեցու միասնականությանը, գնացեք եւ արեք։ Ես կոչ եմ անում բոլորին անխտիր, հավաքվեք, կարող եք միասին մեծ խմբով գնալ, կարող եք Այդ մեր ձևով է, ձեր այդ փուչիկները, տիկնիկները պահեք, դրա ժամանակը չի։ Ձեր հորեղբայրը մեծ բարերարը նստած է, սրբազանները նստած են, վերջին սյունն ա գնում սղոցելու, ձեր թիթեռ բռնելը թողեք։ Եվ սա վերաբերվում է մնացած բոլորին, որ բանը իրանց անգործությունը ոչինչ չանելը փորձում են բարդել նրան, որ պիտի վեհափառ տերը բանը հրավիրատոմս ուղարկի իրանց։ Սա ուրեմն Նիկոլը չի սպասում, չէ՞, տենց բաների։ Սա առաջին։ Եվ եւս մի կոչ եմ ուզում հղել ամուսնացյալ բոլոր քահանաներին, անկախ նրանից որ թեմից են։ Առաջին կեցվածքը, ի դեպ, շատ հետաքրքիր է, 4 քահանա, 3-4 օր առաջ կեցվածքի առումով, դեռևս այս սրբազանների քայլը չկար, արեցին Գևորգ Սրբազանի ղեկավարած թեմից, մասնակցության թեմից։ Ես հորդորում եմ ամուսնացյալ բոլոր քահանաները առաջին հերթին միանան իրենց եղբայրների այն հայտարարություններին, որոնք համացանցում, սոցիալական ցանցերում կան, ի զորակցություն մեր եկեղեցու, վեհափառ հայրապետին, մեր բանտարկված հոգևորական յուրաքանչյուրը, այստեղ կոլեկտիվի խնդիր չի։ Եթե ես իմ նախորդ առաջարկի մեջ կոլեկտիվիզմը կար, թիմը, այստեղ յուրաքանչյուր, անկախ դրանից, Վայոց ձորի թեմից էին, Մասսաչուսեցի թեմից էին, Կոտայքի թեմից են, որ թեմից են, բոլոր քահանաները միանան կամ ամեն մեկը իր խոսքը, եթե ինքը ցանկանում է անձնապես, դնի տարածի։ Հայաստանում, ասեմ ձեզ, Փաշինյան Նիկոլը սկզբից փորձեց, այսպես ասենք, հուդաներ մանգալ եւ փնտրել ամուսնացյալ քահանաների մեջ, ընդամենը մի քանի հարյուրից գտավ 3 քահանա, եթե հիշում եք։ Հիմա ես ինչու եմ հորդորում, երբ Փաշինյանը տեսնի, որ Հայաստանում ամբողջ ընդդիմադիր դաշտը, անկախ նրանից, իրար հետ մրցակից են, իրար հետ լավ են, իրար հետ վատ են, եւ հոգեւորականները, եւ քաղաքական, եւ ամուսնացյալ քահանաները կեցվածք են դրսում, ձեզ վստահեցնում եմ, սա նաեւ կանխարգելիչ կլինի որոշ այն հոգեւորականների, չեմ ուզում ասել ամուսնացյալ թե ոչ, որոնք կարող է տեսականորեն ընկրկեն ինչ որ խոսքերից հետո։ Այսինքն հիմա կեցվածք դրսևորելու ժամանակն է։ Ի դեպ, տեսանք, մենք դա Գևորգ Սրբազանի այդ պղծությունից հետո մենք տեսանք, թե քահանաները ինչպես արձագանքեցին։ Առաջին 4-ը արձագանքել է իր թեմի քահանաներից։ Տեսանք ինչպես արձագանքեցին։ Այսինքն ես հորդորում եմ։ Միանգամից արձագանքեցին, դատապարտեցին, մերժեցին եւ իրենց սերն ու հավատարմությունը հայտնեցին հայ առաքելական եկեղեցու եւ վեհափառ հոր նկատմամբ, եւ շատ դա սա պիտի տարածվի։ Ես ուղղակի բանը շատ ժամանակ կխլի մեզանից, ես կարող եմ անverջ ընթերցել, երեկվանից սկսել է դա, դա պիտի շարունակենք, այո, անխտիր բոլոր քահանաները։ Եվ այս քաղաքական ուժերը, նորից եմ ասում, բան չգտնեք ձեր համար, պատրվակ չգտնեք, որ հրավիրատոմսի եք սպասում, սա վերաբերվում է Հայ հեղափոխական դաշնակցությանը, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին, ՀԱԿ-ին, Կոնգրեսին, չգիտեմ, բոլորին, բոլորին, Բարգավաճ Հայաստանին, Պատիվ ունեմին, բոլորին, բոլորին վերաբերվում է անպայման ձեր հայտարարությունները, երեք հայտարարություններ, ասենք ինչ որ գրառում էր արել Արմեն Աշոտյանը, Իշխան Սաղաթելյանը գրառում են արել, իհարկե դատապարտելի է, մենք պիտի դատապարտենք, դատապետենք այս մարդիկ, որ գործարքի են գնացել երկիր ուրացող, Արցախ ուրացող մարդու հետ եւ պղծել են եւ գործարքի մեջ են մտել Նիկոլի քնչականի հետ, այդպես է, չէ՞ ստացվում։ Եւ իրենք շանտաժի լեզվով են փորձել խոսել վեհափառի հետ, ըստ էության շանտաժի լեզվով են, չէ՞ խոսում, կամ սա կանեք, կամ ձեր հրաժարականը, կամ մենք կգնանք դավաճանի հետ կհանդիպենք։ Սա են արել։ Հասկանալի, լավ արեցիք, որ դատապարտեցիք։ Բա Նիկոլին բան չունեք ասելու, որ իր կեղտոտ քաղաքական կոշիկներով մտել է հոգեվոր կյանքի մեջ, հայ առաքելական եկեղեցու ներքին կյանքը մտել, մարդը ռեֆորմ, բան չունեք ասելու։ Իշխան Սաղաթելյան, Արմեն Աշոտյան չունեք, բանը, հանրապետական կուսակցություն, երկրորդ նախագահ չունեք ասելու։ Էս մենակ պարզ է, չէ՞, որ սրանք այս պատկերը արդեն սրբապղծություն է։ Ես սրանց հետ կապված ամեն ինչ պարզ է, ճիշտ է թե չէ։ Ես երեկ արցախցիների այդ վիճակը որ տեսա, եւ ոչ միայն արցախցիների, դուք պատկերացնում եք, լավ, մեղք կա մեր ժողովրդի, ինչքան պիտի էս ամեն ինչ, էս կամ էս դավաճանությունները ինչքան պիտի տեսնի մեր ժողովուրդը։ Դուք պատկերացնում եք, էս նույն էս սրանց թեմերի առաջնորդների, այդտեղի մարդկանց վիճակը պատկերացնում եք, որ մեկ էլ զարթնում են, տեսնել իրենց սրբազանը դավաճան ուրացող է, շանտաժով է գնում, խոսում վեհափառ հոր հետ։ Եվ մի բան, գործարքի մեջ է մտնում քնչականի ու Նիկոլի հետ։ Եվ մի բան ավելացնեմ, հորդորում եմ բոլոր ամուսնացյալ քահանաներին, եթե ձեր թեմի որևիցե քահանա, 1-2 որոշակի տատանում ունենա կեցված դրսևորելու հրապարակային, սիրով բացատրեք, հորդորեք, որ դա շատ կարևոր է, որտեվ մենք յուրաքանչյուրս արձանագրելու ենք, թե այս ծանր եւ փորձության ժամին ով իրեն ինչպես է պահում, դրանից բխող բոլոր ապագայում հետևանքներով, բարոյական առաջին հերթին։ Եվ վերջում ասեմ ձեզ եւ կոչ եմ անում նաեւ։ Այդ ամենավերջում, բայց հիմա մի կարևոր բան էլ կա, մեր Telegram ալիքում կարող եք տեսնել հայրու։ Ուզում ենք, որ վեհափառ հայրապետը արդարացի վճիռ կայացնի բոլոր այն անձանց նկատմամբ, ովքեր ոնց որ մեր խոսքի շարունակություն լինի կամ սկիզբը, ովքեր շանտաժի, կոմպրոմատների, ահաբեկման, նաև սուտ խոստումների զոհ են դարձել։ Ես նույնիսկ չեմ համարում, որ այդ հայտարարությունը իրենց ազատ կամարտահայտությունն է եղել։ Ես կարծում եմ, այո, իրենք այդ հայտարարությունը արել են պարտադրանքի, ճնշման, կոմպրոմատների, ահաբեկման տակ։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասաց Գերագույն հոգևոր ժողովից դուրս եկած հոգևորականը։ Չկա այլ ուրիշ բաներ, եթե կա, չէ, եթե վիդեոներ կա, նայեք, մեզ փոխանցեք, պարտադիր չի ինչ-որ գրած բաներ մենակ ասեք։ Եթե կա, լսեք եւ փոխանցեք, որ ինչ է տեղի ունենում։ Ձեր կոչը շատ տեղին էր բոլոր քաղաքական ուժերին, որ պիտի արձագանքեք, այո, քահանաներին, որ անպայման արձագանք։ Դե հիմա այս հրապարակումն արդեն եղել է, ինձ էլ էին ուղարկել այս հրապարակումը, որ դա դրվեց ձեր էջում Telegram-յան, ինչ որ ընթերցեցիք նոր։ Այո, այո, մեր Telegram ալիքում կա, չէ, բայց բացի այդ էլ երեկ կարծում եմ այսօր էլ կշարունակվի այն, որ հարյուրավոր, հազարավոր մարդիկ համացանցում լայն տարածում է ստացել այս հայտարարությունը, որով քրիստոնյաները կաթողիկոսին, վեհափառ հորը խնդրում են կարգալույծ անել դավաճան սրբազաններին։ Այսինքն սա էլ կա, դուք տեղ եք թողնում, որ իրենք կարող են ապաշխարել եւ ետ դարձի ճանապարհ դեռ կա։ Դա մեր որոշելիքը չի, հոգևոր խորհրդի որոշելիքն է։ Մենք ուղղակի փոխանցում ենք, թե ինչպիսի տրամադրություններ կան հանրության մեջ, հանրությունը, հոգևոր ժողովուրդը, այսպես ասած, իրեն զգում է դավաճանված, լքված եւ միայնակ, եւ դրա համար դիմել է հոգևոր հորը, վեհափառ հորն է դիմել։ Այսպիսի բան։ Առարկայական ես ավելացնեմ։ Ուրեմն դիմում եմ նաև մեր եկեղեցու նվիրյալ եւ հավատավոր զավակներին, այսօր նոյեմբերի 28-ին ժամը 17:30-ի երեկոյան ժամերգության ընթացքում Մայր տաճարում կկատարվի նախատոնակ, որի ընթացքում դուրս կբերվեն Սուրբ Թադեոս եւ Սուրբ Բարդողոմեոս առաքյալների մասունքները։ Փաստորեն Մայր Աթոռը սիրով հրավիրում է բարեպաշտ մեր ժողովրդին իրենց աղոթական մասնակցությունը բերելու նախատոնակին եւ Սուրբ Պատարագին։ Սա առաջին։ Հորդորում եմ բոլորդ այսօր 17:30-ին։ Սա ամենաառաջնային է, անձնական որևիցե գործ հասկացություն չկա։ Եւ երկրորդ, վաղվա պահով եւս Մայր Աթոռը տարածել է։ Վաղը նոյեմբերի 29-ին Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցին տոնախմբելու է հայոց առաջին լուսավորիչներ Սուրբ Թադեոս եւ Սուրբ Բարդողոմեոս առաքյալների տոնը։ Նորին Սուրբ Օծություն Տեր Տեր Գարեգին II ծայրագույն պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոսի սրբատառ կոնդակով առաքյալների տոնը նաեւ հռչակվել է Աստվածամուխ Սուրբ Գեղարդի ուխտի օր։ Միածնաէջ Մայր տաճարում ժամը 10:30-ին, վաղվա մասին է խոսքը, կմատուցվի Սուրբ Պատարագ, որի ընթացքում դուրս կբերվի Աստվածամուխ Սուրբ Գեղարդը եւ հավատացյալների երկրպագության համար Մայր տաճարում կմնա մինչեւ 18:00։ Սա վաղը, իսկ մյուս օրը նույն 10:30-ին կիրակի օրը պատարագ։ Կոչ, բոլորս լինենք այնտեղ։ Այսօր 5:30, վաղը 10-ին պատարագ։ Վաղը, ուրեմն տեղեկություն տարածվեց, որ Վազգեն արքեպիսկոպոս Միրզախանյանը կիրակի օրը Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում պատարագիչ քահանա է լինելու, գնալու է, եւ շատերը մտածում էին, որ ահա Նիկոլն էլ այնտեղ կգնա։ Ես կարծում եմ Նիկոլը իմաստուն որոշում է կայացել, որտեւ այդ իր համար մեծ պարտություն կլիներ, եթե այդտեղ գնար։ Հիմա որոշել է Սուրբ Սարգիս գնալ։ Նիկոլն էլ գնում է Սուրբ Սարգիս։ Կճոյանի գիրկը։ Եվ այդպես շարունակ։ Եվ այդպես շարունակ։ Նոր հետաքրքիր բան, սա էլ փոխանցեմ, քիչ առաջ ուղարկեցին, ուրեմն Համբիկ Սասունյանն է Մայր Աթոռից ուղիղ եթեր դուրս եկել, Նիկոլը առել է կացինն ու կացնահարում է մեր ժողովրդին եւ մեր պատմությանը։ Համբիկ Սասունյանը Մայր Աթոռից։ Կխնդրենք, որ վեհափառ հայրապետը, խնդրեմ ուշադրություն, պարոն Նահապետյան, հնարավորինս ներողամիտ լինի իրենց նկատմամբ ու այնպիսի որոշում կայացնի, որ կբավարարի հավատացյալ ժողովրդին, նշել է Տեր Վրթանեսը դուրս գալուց հետո այդ ժողովից։ Տեր հայրն ասաց, թե եթե ինքը լիներ վեհափառ հայրապետը, Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպած սրբազանները դեռ երեկ կարգալույծ կհռչակվեն ու այս կիրակի 6 նոր եպիսկոպոս կօծեր։ Բայց փառք Տիրոջը, որ ես չեմ վեհափառ հայրապետը։ Վեհափառ հայրը Տեր Վրթանես։ Տեր Վրթանեսը։ Բայց փառք Տիրոջ, որ ես չեմ վեհափառ հայրապետը։ Վեհափառ հայրապետը շատ ավելի ներողամիտ, շատ ավելի շրջահայաց, ես էլ եմ այդ կարծիքին, եւ երկայնամիտ անձնավորությունն է, կարծում եմ, իրենցից ոմանց նկատմամբ ներողամիտ կլինի, եթե զղջան, նշել է Տեր Վրթանեսը։ Տեր հայրը վստահ է, վարչապետի հետ հանդիպած եպիսկոպոսներն ահաբեկված են, նրանց առջև ինչ որ հարցեր են դրել, որոնցով իրենք եկեղեցում համատեղելի չեն։ Սա Տեր Վրթանեսի խոսքերն էր, հետո ինչ ասում, Բյուրականի, այո, Բյուրականի Սուրբ Հովհաննես եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վրթանես քահանա Բաղրամյանը պնդում է, որ Արշակ Սրբազանին վերաբերվող տեսանյութերը կեղծ են, արհեստական բանականությամբ են ստեղծվել։ Բացի այդ, դա արել են գաղտնալսումից հետո, որպեսզի մարդու մասին հնարավորություն ունենան արհեստական բանականությամբ նման անբարո տեսանյութ պատրաստել։ Մարդու լողասենյակում տեսախցիկ են դրել, որ մարդուն մերկ նկարեն, կարողանան նման տեսանյութ պատրաստել, լրագրողների հետ զրույցում ասել է Տեր Վրթանեսը։ Տեր հայրը վստահ է, որ այս ամենի նպատակն է թշնամանք տարածել։ Տեր Վրթանեսը նշել է նաև, որ իրենցից շատերին են ապօրինի գաղտնալսել, հետևել և հետապնդել։ Ահա այսքանը նորից կոչ և հորդոր քաղաքական ուժերին և ամուսնացյալ քահանաներին, դիմեց Հայկ Նահապետյանը, խնդրեի, որ հետամուտ լինեք, լսեք այդ բարեկամական կոչը, այդպես Եվ այսօր 17:30-ին Էջմիածին, վաղը 10:30-ին Մայր Աթոռ Էջմիածին, մյուս օրը 10:30-ին Էջմիածին։ Այո, լինենք և չսպասենք վեհափառ հոր հրավերին։ Նիկոլը իր կեղտոտ կոշիկներով մտել է, սրանք անում են սրբապղծություն, դավաճանում են հայ ժողովրդին։ Եվ մենք լինենք, այո, մենք օպերատիվ կապի մեջ ենք, եթե ինչ-որ հրատապ բան լինի, անպայման մեր երկրի քաղաքացիները, մեր ժողովրդին կիրազեկենք։ Մեր եթեր կմտնենք։ Շնորհակալություն, պարոն Նահապետյան։ Հետևենք ընթացքին, հետևեք մեր Telegram ալիքին, կարծեմ բավականին ակտիվ, հնարավորինս ամեն ինչ